Ամենակարևոր վերջին օրերի ամենակարևոր զարգացումներից մեկը կառավարության նիստում տեղի ունեցած քննարկումն էր, որտեղ քննարկվում էր 2018 թվականի տարեկան գործողությունների ծրագիրը, և ես հասկանում եմ, որ հայկական կողմը դրական է գնահատում այս 2019 թվականի գործողությունների ծրագրի բովանդակությունը, ինչը ցույց կդնի այն մեծացումը կամ ավելացումը, որը դուք հողում արեցիք, որովհետև այլ ֆինանսական ռեսուրսների աղբյուրներին բացի 2018 թվականի գործողությունների ծրագիրը ցույց է տալիս 20-25% ավելացում մեր ֆինանսական Հայաստանին մեր ֆինանսական հանձնառության ավելացում։ Եվ ինչպես դուք հիշում եք, հանձնակատար Հանի Այցից հանձնակատարը Հայաստանում հայտարարությամբ հանդես եկավ, ասելով, որ էական ավելացում է լինելու այս տարվա համար, և այսպես կոչված հովանոցային ֆոնդի շրջանակներում Հայաստանի համար նախատեսված վերջին տարվա ընթացքում անցյալ տարի առաջին անգամ երբևէ այս ծրագրի պատմության ընթացքում հովանոցային ֆոնդից Հայաստանը ստացավ 10 միլիոն եվրո, և սա քաղաքական ազդակ է։ Այն հիմքը, որ հովանոցային ֆոնդի անդամ լինելը, էլ ավելի կարևոր է, քան այդ ֆոնդից ստացված գումարի չափը, որովհետև այս ֆոնդը քաղաքական միջոց է, որովհետև այն առաջարկվում է այն դեպքում, երբ ճանաչվում է, որ այդ երկիրը առաջընթաց է արձանագրել քաղաքական բարեփոխումների ճանապարհին, և այն փաստը, որ անցյալ տարի Հայաստանը առաջին անգամ շահառու դարձավ այս ֆոնդից, արդեն իսկ ազդակ է Եվրամիության կողմից։ Եթե դուք հիշում եք, և հուսով եմ, որ հիշում եք, հանձնակատար Հանը այստեղ հիշատակեց, որ կլինի էական ավելացում Հայաստանին հովանոցային ֆոնդից ուղղված միջոցներից 2019 թվականի համար, և սա նորից շատ կարևոր քաղաքական ազդակ է, որ Եվրամիությունը մեծապես բարձր է գնահատում ժողովրդավարական և այլ բարեփոխումների առաջընթացը, այդ թվում նաև ընտրությունների ընթացքը Հայաստանում։ Մենք կարծում եմ շատ կառուցողական մթնոլորտում ենք հիմա, մենք հիմա մեր հայկահայստանյան գործընկերների հետ քննարկում ենք կոնկրետ ծրագրերի կարիքները, որոնց շրջանակներում նրանք ակնկալում են, որ Եվրամիությունը կնպաստի Հայաստանի զարգացմանը, և այս քննարկումները իսկապես շատ կառուցողական են, և ես մեծապես հույս ունեմ, որ առաջիկա տարիներին Հայաստանը կկարողանա ավելի շատ օգտվել այն աջակցության տրամադրումից, որը առաջարկում է Եվրամիությունը։ Դուք հիշում եք իմ անցյալի հայտարարությունները, որ հիմա մենք շատ վճռորոշ ժամանակահատվածում ենք, որովհետև Եվրամիությունը սկսել է աշխատել իր նոր բազմամյա աջակցության շրջանակի վրա, հետևաբար ձեր հարցը ոչ թե 2019-ին կամ 2020-ին է վերաբերում, այս տարին շատ վճռորոշ է, որովհետև այստեղ կսահմանվեն մեր հանձնառությունների չափերը 2021 թվականից հետո, որովհետև բազմամյա ֆինանսական շրջանակը վերաբերում է առաջիկա 7 տարիներին 2021 թվականից հետո, և եթե Հայաստանը պատշաճ կատարողականի ցույց տնի, եթե Հայաստանը առաջ շարժ վեի բարեփոխումների ճանապարհին և ցույց տա Եվրամիության ֆինանսական միջոցների պատշաճ և նպատակային օգտագործումը, ապա են կարող է հույս ունենալ, որ կլինի էական ավելացում այս ֆինանսական միջոցների մեջ, և սա այն ուղերձն է, որը տարբեր մակարդակներում փոխանցվել է մեր հայաստանյան